ուրախ եմ, որ ձեր մեջ գտնվիմ։ Նախ ուզեմ շնորհակալություն հայտնեմ սրբազան հոր արքեպիսկոպոս Հերգելյան, որ իր բարյացակամությամբ, բարձությամբ և պարությամբ մեզի դրամատրեց սիրահոժար գրբով այս ռահը, որպեսզի կարենան այս հանդիպումը կատարել այս գիշեր։ Նույնպես էլ գուզեմ շնորհակալություն հայտնել դերևդիկին Վարդգես և Մագի Մահդեսյաններուն, որոնք ցերկ դվին, որպեսզի այս երեկոն կազմակերպվի, բայց հատուկեն գուզեմ շնորհակալություն հայտնել դիար Հարություն Մահդեսյանի, որ ճանաչած է այս քանի օրվա մեջ ձեզ ամեն մեկուն հետ գաբահել, հերացայները կպնդրեր, աչեն, ծախեն, և ոտև ջարբիկ է կարողացավ մինչև 20 հերացայն կտնել և ձեզ հոս հրավիրել, որպեսզի միասին փոքր ադեմը հանդիպինք և խոսինք և ավելի մոդեն դիարու ծանոթանանք։ Դեսա որ մեծամասնությունը հայ կաթողիկները, անշուշտ շատ արի չեք ունենար իբր հայ կաթողիկի ցո զավակներ իրարու կովկովի կալու, արի չգա, բայց գոհուսամ որ հարաճիգային և մոտ աբակային շատ ավելի արիքներ կստեղծվին մանավանդ լա եկեղեցական, լա ասկային դոներուն, արիքներուն, հիշատակներուն համար։ Եթե պատմեմ քիչը իմ կիցածս հայ կաթողիկի համայնքի մասին, Գիբրոսի մասին, շատ չէ, բայց պիտի ասեմ ձեզի։ Գիտեմ, որ հինուց ի վեր միշտ հայություն կտնված է Գիբրոս, դուքալ որ պատմությունը սորված եք, գիտեք, որ խաչակրության ժամանակ այս գեղձին դրվեցավ ֆրանսացի ընտանիք Լուսինյան, որոնք կրավեցին այս գեղձին և Լուսինյանները դեր դիրական դարձան։ Անգե ետ Լուսինյան ընտանիքը և մեր գիլիգյո տակավորական ընտանիքը խնամիական գաբերով իրարու շատ մոտեցան։ Եվ նույն իսկ, երբ որ մենք չունեցանք ալիևս հայ զավակ, որպեսզի տակավոր ըլլա, տակավորը եղավ մորը գողմեն հայ, հորը գողմեն Լուսինյան։ Մեր վերջին գիլիգյան տակավորության տակավորները ձակումով Լուսինյան էին, ֆրանսացի էին, ասի ճշմարտությունը, որ վերջինը, ինչպես գիտեք, Լևոն 5-րդ բարձվեցավ Եգիպտոսեն եկած մամլուկներուն թիմած և դարվեցավ քերի Եգիպտոս, անգևերշը կնվեցավ գրնամ էսել իսպանիացի տակավորի գոմեն և ազատակրվեցավ և ֆրանսա դարվեցավ և հոն տաղված է Փարիզ ֆրանսացի տակավորներուն հետ միասին։ Աս եղավ մեր հայոց պատմությունը Գիբրոսի առնչության հետ, բայց անգե վերջ միշտ հայեր եղած են այս գրծի մեջ, հայերը վաճարական եղած են և ամեն դեղ կացած են, մինչև Լեհաստան մենք համայնք ունեցած ենք, Ռումանիա, Բուդապեշտ, նույն իսկ մինչև Անգլիա և Իրլանդա հայ գրոնավորներ կացած են և կարոզած են։ Իտալիո մեջ բավական հայկական հետքեր ունենք։ Վերջին տարուն մասին եթե պիտի խոսինք, գիհիշեմ, որ 1928-ին մեր հայ կաթողիկե վերաբրով եպիսկոպոսները աղետալի չարտերեն ետք գհավակվին կովկովի գուկան, որպեսի քիչ մգարքի պերեն մեր համայնքը։ Եվ խոսք ելավ այն ժամանակ, իմեջ այլոս, մեր հայ կաթողիկները շացած են Գիբրոս, ինչ պիտի ենենք, հոնդեղը ոչ թեմ ունինք, ոչ եպիսկոպոս ունինք, ոչ կահանամունիք, ոչ եկեղեցի ունինք, ինչ պիտի ենենք, այն ժամանակ որոշեցին գաբել հայ կաթողիկներուն հոգոգվոցը Ալեքսանդրիով առաջնորդին, որ Եգիպտոսը։ Եվ
Alexandria Arachnorte, Hovhangi, Stubos, Uzian, Gerges, Oster, Vartaverna, Vorspaitsa, Haigator Generos. Pais, the Spachtapar, Inspeskide, Hayere for Gibrosigaze, Chegan Hosman Aluhamar, I, Ipergamush, Octacorzetin Gibrose, Angevesk Katzin, Mezamascham, Gam Fransa, Gam Isain America, Gam Brazil, Yevgam Argent. Եվ համայնքը բարբեվեցավ, եւ ադոր համար մեր գրգած գրերը ունեցավ հաջորդություն, ասեվով կիչմը գրգան կսել, որ ծուլվեցավ մեր ներկայությունը այս գրծի մեջ։ Լիպարանի ներքին պատերազմի պատճառով նորեն ուրիշ ներկաթ եղավ Գիբրոս, եւ բավական հայեր եկած են ոչ միայն կատոյգե, արակելական եւ Lipanatsiner, Maroniti Vali Gazen, Yevoma Hima Unink, Vorosh Hamankma, Vorjamanin Aveli, Pazmativer, Imatsa Vor Hayutuno Semicher, Hazar Hoki, Hasadze, et Voch, Vets Hazar, Gaput Hazar Hoki Hasadze, Imakich Mobaxadze, Yerek Hazar, Yerek Hazar in Karuri. Imahaiga to give work and Gachem Kider, Pals Kishishat Karasun is soon in the Mabetke Ella. Ashut Sezihamar, Tejvare. Այս պայմաններով համայնք ունենալ կովկովի կալ, բայց գուզեմ ես են երկու կետ, առաջինը, գիտեք որ հայը քրիստոնյա է, մանավանդ վարտանանց պատերազմին ետ, այն հայը, որ ուրացած է քրիստոնյությունը, այլևս հայ չի նկատվեր, դուք էլ չեք նկատեր, նույնիսկ եթե ինքը ձակումով արյունով հայ է, բայց նման հայ չէ, եթե քրիստոնյա չէ. Որով հայը երկու ինքնություն ունի, թե ինքնություն ունի հավատքի ինքնություն, որ առած ենք սուպկիկո լուսավոր չեն, մենք քրիստոնյա են, առաջին ազգը, որ տեկրեց քրիստոնյա գրոնք, որպես պետական գրոնք, աշխարհի վրա առաջին ազգն է, եւ այսօր համար երեք գոհոսի եւ ոմանք ալկիդեն, որ հիմա Սուրբ Պետրոսի բազիլիկայի մեջ հրոմ, սուպկիկո լուսավորչի արձանը հոն, հաստատված է, մենք տրինք ոնդեղ իր արձանը, եվ ոնդեղվա կարդինալ ինձի ասավ, երբ որ Սուրբերուն զնենչյան տվականները գարտան, ամենեն հինը ծերն է ասավ, 301 գրված է, չունիք ուրի Սուրբ ոստեղը, որուն արձանը տրված է, եվ 301-ն առաջին, ծերին առաջին է ասն։ Ուրեմ մենք միշտ ունեցած ենք այս հատկանշանական գեդը գրոնքը քրիստոնյա հավատքը որ գտնորոշ է հայ հայ որ քրիստոնյա չէ չի գտնար լման գրբով լիուլի գրբով հայ համար ադոր համար երու ինքնություն ունի մեկ հատ հավատքի ինքնություն որ է քրիստոնյությունը մեկ հատ ալ էթնիկ բիտի սենք ինքնություն որ է հայությունը եվ դուք հոս ծեր ներգայության պետք է որ իմացնեք ծեր շուրջիններուն, որոնք հայ չեն, թե ով է հայը, իրեն թիմակիցը ինչ է, իր պատմությունը ինչ է, իր մշակույթը ինչ է, մարավանդ պետք է ծանոթացնեք իրենց, հայ տադը, մենք տադմ ունինք, որ չէ ավարտած, դեռ բաց է, 95 տարի ի վեր բաց է, ինչպես արյունը որ գոհոսի վերքը, չես պիացած եւ ոստեղվա քրիստոնյաները մարված հույները պիտի հասկանան ցեզ որովհետեւ հույները ունեցան քիչ շատ նույն ջագադակիրը ինչպես հայերը թուրքերու ցերքով այսօր որպես քրիստոնյա եւ որպես հայ դուք ունիք բարտականություն կատարելու ցեր գրոնական բարտականությունները ծեր ասկային բարտականությունները ասիկա կարևոր է որպեսի հարչորդ սերունդը գարենակ բահել ու ձացում են ծուլում են և ոդարացում են